Ողջույն բոլորին, այսօրվա մեր դասի թեման է ակուզատիվով դրվող բայերը։ Նախորդ վիդեոներից մեկում ես բացատրել էի, թե որ դեպքում ենք մենք օգտագործում ակուզատիվ, որ դեպքում դատիվ։ Այդ վիդեոյի լինքը ես կթողնեմ մեր այսօրվա վիդեոյի մեկնաբանություններում։ Եթե այս վիդեոն ձեզ շատ երկար կթվա, այն կարող եք դիտել մաս-մաս։ Ես այստեղ ներկայացնում եմ 150-ից ավել բայեր։ Սկզբում գրում եմ բայը, թարգմանում եմ հայերեն, այնուհետև այդ բայով կազմում եմ մեկ նախադասություն և տրված նախադասությունը նույնպես թարգմանում եմ։ Դե ինչ, անցնենք գործի։ Ապ թխոքնեն, չորացնել։ Եղ թխոքնեց զայն ընթելը ապ, նա չորացնում է իրապսեն։ Աննեմն, ընդունել։ Զիքոնն դաս կեշեն կեն աննեմն։ Դուք կարող եք ընդունել նվերը։ Անրուֆն, զանգել։ Էր ռուֆտ զայնեն ֆրոյնդ ան։ Նա զանգում է իր ընկերոջը։ Անշաուեն, նայել, դիտել։ Վի շաուեն դեն ֆիլմ ան։ Մենք նայում ենք ֆիլմը։ Անշխենգն, հոգնել, հոգնեցնել։ Դիզը հատ է աղբայտ, շտխենգ միշ ան։ Այս ծանր աշխատանքը հոգնեցնում է ինձ։ Անցունդն, վարել։ Ցունդդ իղը դիկյացն ան։ Դուք վարում եք մոմերը։ Աուֆգեբեն, թողնել, հրաժարվել։ Ech hat seinen Job aufgegeben. Նա թողել է իր աշխատանքը։ Aufräumen. Կարգի բերել, մաքրել։ Am Wochenende räume ich den Keller auf. Շաբաթվա վերջում ես մաքրում եմ նկուղը։ Ausgeben. Ծախսել։ Hast du das ganze Geld ausgegeben? Du ծախսել ես ողջ գումարը? Auspacken. Բացել փաթեթը. Bitte pack das Geschenk schnell aus. Խնդրում եմ արագ բացիր այս նվերը։ Ausschalten. Անջատել։ Schalte bitte den Fernseher aus. Խնդրում եմ անջատիր հեռուստացույցը։ Aussprechen. Արտահայտել. Die Wahrheit muss jemand aussprechen. Ճշմարտությունը պետք է արտահայտվեր մեկի կողմից։ Ausziehen. Զգեստը հանել։ Bitte ziehen Sie den Hut aus. Խնդրում եմ հանեք ձեր գլխարկը։ Backen. Backst du heute wieder einen Kuchen? Այսօր կրկին տորթ ես թխելու։ Baden. Լողացնել. Sie badet ihren Sohn täglich. Նա ամեն օր լողացնում է իր որդուն։ Bauen. Կառուցել. Wir bauen nächstes Jahr ein Haus. Մենք հաջորդ տարի տուն կկառուցենք։ Beachten. Ուշադրություն դարձնել, հետևել։ Beachten Sie die Einleitung. Հետևեք հրահանգներին։ Beantragen. Դիմել։ Ich habe das Arbeitslosengeld beantragt. Նա դիմել է գործազրկության նպաստի համար։ Bedienen. Սպասարկել։ Der Kellner bedient den Franzosen. Մատուցողը սպասարկում է ֆրանսիացիներին։ Beginnen. Սկսել. Bald beginne ich einen Deutschkurs. Շուտով ես կսկսեմ գերմաներենի կուրս։ Begründen. Հիմնավորել. Ich begründe meine Meinung.
Ես հիմնավորում եմ իմ կարծիքը։ Բեգրուսեն, ողջունել։ Բեգրուստ իր դի գեստը, դուք ողջունում եք հյուրերին։ Բեհալտն, պահել, պահպանել։ Իշ բեհալտ է դիզն ռինգ, ես պահում եմ այս մատանին։ Բեքոմն, ստանալ։ Բեքոմն զիդեն ֆիշ։ Դուք ծուկ ստանում եք։ Բեմերքն, նկատել։ Եղ բեմերքտն ֆելանիշտ։ Նա չի նկատում սխալը։ Բենախիխտիգեն, տեղեկացնել։ Զի բենախիխտիգտը իղնման սոֆոտ։ Նա անմիջապես տեղեկացրեց իր ամուսնուն։ Բենուցն, օգտագործել։ Բիթը բենուց է դայն թաշնդուղ։ Խնդրում եմ օգտագործիր թաշկինակդ։ Բեղաթն, խորուրդ տալ։ Եղ բեղետ, նու այնը կլայնեն կունդնքայս։ Նա խորուրդ է տալիս միայն հաճախորդների փոքր շրջանակը։ Բեղյուկ զիշտիգեն, հաշվի առնել։ Բեղյուկ զիշտիգեն զիդի ցայտ վշիբունք։ Հաշվի առեք ժամանակային տարբերությունը։ Բեղույկն հանգստացնել։ Սի բեղույկտ իղը վայնեն դսքինդ։ Նա հանգստացնում է իր աղաղակող երեխային։ Բեշխայբն նկարագրել։ Իշ բեշխայբը դիդոչե գրամատիկ։ Ես նկարագրում եմ գերմաներենի քերականությունը։ Բեզիշտիգեն, այցելել։ Լաս ունս տաս մյուզեում բեզիշտիգեն։ Եկեք թանգարան այցելենք։ Եթե դիտել եք մինչև այս պահը և հավանել եք վիդյոն, դրեք լայք և բաժանորդագրվեք ալիքին։ Բեզիցն, սեփականատեր լինել։ Իշ բեզից եք քայնեն աուտո, ես ավտոմեքենա չունեմ։ Պշտել են, պատվիրել։ Իշ պշտելը այն են օփել։ Ես օփել եմ պատվիրում։ Պշտիմն, որոշել։ Քոնզի դաս ալթը գնաու պշտիմն։ Կարող եք ճիշտ որոշել տարիքը։ Բեզուխն, այցելել։ Վի մուսն դայնեն բրուդը բեզուխն։ Մենք պետք է այցելենք քո եղբորը։ Բետրուգն, խապել։ Սի բետրուգ ին միտ զայնմ ֆրոյնդ։ Նա իր ընկերոջ հետ խապում էր նրան։ Բեցալեն, վճարել։ Եղ քոնդ հետ իղեղն ու նիշտ բեցալեն։ Նա չի կարող վճարել հաշիվը։ Բրաուխեն, կարիք ունենալ։ Իշ բրաուխ է քայնեն անգլիշ։ Ես անգլերենի կարիք չունեմ։ Դրեն, պտտել, դրե դի մյուզիկ պիտել լայզը, խնդրում է միջեցրու երաշտությունը։ Դրուկն, սեղմել, էղ դրուկ տնքնոպ դրայմալ, նա սեղմում է կոճակը երեք անգամ։ Դրուկն, տպել, իշ դրուկ է նուշնել դի պրեզենտացիոն, ես միայն առակ տպում եմ պրեզենտացիան։ Էրն, մեծարել, պատվել։ Զի էրն դեն աուտով ու զայն լեբենցվեք։ Նրանք մեծարում են հեղինակին իր ամբողջ կյանքի աշխատանքի համար։ Այն կաուֆն, գնումներ կատարել։ Կաուֆ տաս ֆլայշ իմ սուպերմարկտային։ Սուպերմարկետից միս գնիր։ Այն լադն, հրավիրել։ Let's do deinen Eltern für Wochenende ein. Դուք հրավիրում եք ձեր ծնողներին շաբաթվա վերջում։ Enthalten, պարունակել։ Cola enthält viel Zucker. Կոլան շատ շաքար է պարունակում։ Entlassen, բաց թողնել, արձակել։
Die Firma entlässt den besten Mitarbeiter. Ընկերությունը ազատում է լավագույն աշխատակցին. Erfahren. Իմանալ, տեղեկանալ. Hast du das Neueste schon erfahren? Դուք արդեն լսել եք թարմ լուրերը. Erfinden. Հնարել, գյուտ անել. Wer hat den Computer erfunden? Ով է հնարել համակարգիչը? Erhalten. Ստանալ. Wann erhältst du dein Diplom? Երբ եք ստանալու ձեր դիպլոմը? Erkennen. Ճանաչել. Ich erkenne dich auf dem Foto nicht. Ես լուսանկարում քեզ չեմ ճանաչում. Eröffnen. Բաց անել, սկսել. Ein Italiane eröffnet die neue Pizzeria. Մի իտալացի բացում է նոր պիցերիա. Erreichen. Հասնել մեկին, մի բանի. Wann kann ich dich erreichen? Երբ կարող եմ կապնվել ձեր հետ? Erschrecken. Վախեցնել. Du darfst den Hund nicht erschrecken. Դու իրավունք չունես շանը վախեցնել. Erwarten. Սպասել. Ich erwarte eine Antwort von dir. Ես սպասում եմ քո պատասխանին. Erziehen. Դաստիարակել. Man muss junge Hunde streng erziehen. Մարդ պետք է շան ձագերին խիստ դաստիարակի. Essen. Ուտել. Er isst mittags immer einen Hamburger. Նա ճաշին միշտ համբուրգեր է ուտում. Feiern. Տոնել. Lass uns deinen Geburtstag feiern. Եկ տոնենք քո ծննդյան օրը. Finden. Գտնել. Համարել. Ich finde deinen Vorschlag gut. Ես կարծում եմ քո առաջարկը շատ լավն է. Fordern. Պահանջել. Ich fordere einen Geschäftswagen. Ես պահանջում եմ ծառայողական ավտոմեքենա. Fotografieren. Լուսանկարել. Fotografieren Sie nicht die Prominenten. Հայտնիներին մի լուսանկարեք. Fragen. Հարցնել. Kannst du ihn fragen? Կարող ես նրան հարցնել? Frühstücken. Նախաճաշել. Wir frühstücken zwei Brötchen. Մենք նախաճաշում ենք երկու բուլկիով. Fühlen. Զգալ. Er fühlte eine große Einsamkeit in seinem Herzen. Նա իր սրտում շատ մենակություն զգաց. Führen. Ղեկավարել. Sie führt den Friseursalon schon 25 Jahre. Նա ղեկավարում է վարսահարդարման սրահը արդեն 25 տարի. Grüßen. Ողջունել. Ich grüße dich. Ես ողջունում եմ քեզ. Haben. Ունենալ. Haben wir heute einen Termin? Մենք այսօր հանդիպում ունենք? Hassen. Ատել. Ich hasse diesen Tag. Ես ատում եմ այս օրը. Heben. Բարձրացնել. Der Kran hebt die Palette aufs Dach. Վերամբարձ կռունկը բարձրացնում է բլոկները տանիքի վրա. Heizen. Ջեռուցել. Wir heizen den Raum nur im Dezember. Մենք տարածքը ջեռուցում ենք միայն դեկտեմբերին.
Herstellen, Artadrel. Wichtellen nicht mehr her. Mein Geilebes Wotchen Cheng Artadrum. Hören, Lissel. Hörst du auch dieses Geräusch? Du neubest Lissumme seit seinem. Informieren, der Regatznell. Mein Chef wollte mich heute informieren. Chef sei so Lissumme-Dienst der Regatznell. Kennen, Janacell. Ich kenne diesen Mann von früher. Jetzt als Martin war er zwar nicht im Janacum. Kontrollieren, Stugel. Der Zoll kontrolliert Reisende. Maxatun ist du gumme Jumpportnerin. Küssen, Hampurel. Sie können die Braut jetzt küssen. Du kima garore Hampurel harsna zu ihn. Lassen, Tornel. Dieses Stück Kuchen lassen wir für Tom. Als Mikdorf-Dorfte meng Tornu meng Tomi Hamar. Leiten, Rekavarel. Er leitet die Firma schon viel Jahre. Na, arten jerkas Tariner Rekavarum e Firman. Lernen, Soborel. Ich muss diesen Text auswendig lernen. Na, petke als Texte angisch Sobori. Lesen, Kartal. Kannst du den Brief lesen? Karoges Namak Kartal? Lieben, Sirel. Ich liebe diesen Ort. Jetzt sirum emais weirem. Loben, Kovel. Du solltest deinen Mitarbeiter mehr loben. Du petke ko aschatakitznerin schat koves. Losen, Luzel. Alex konnte das Rest losen. Alex karoch er haneluk Luzel. Markieren, Nischel. Markieren Sie die richtige Antwort. Nischek tischt Patashana. Meinen, Nakati und Enal. Ich meine diesen Mann, nicht den dort. Ես նկատի ունեմ այս մարդուն, ոչ թե այն մեկին։ Messen, Chapel. Messen Sie den Abstand genau? Chapek ճշգրիտ հեռավորությունը. Nutzen, օգտագործել. Du kannst mein Internet gern auch nutzen. Կարող ես նաև իմ ինտերնետը օգտագործել. Pflegen, Hogtanel. Sie pflegt ihre alten Eltern schon lange. Arten երկար ժամանակ է նա խնամում է իր ծեր ծնողներին. Prüfen, Stugel, Knell. Wir müssen ihren Antrag genau prüfen. Մենք պետք է ուշադիր քննենք ձեր դիմումը. Putzen, Makrel. Kannst du mein Auto putzen? Garoges Mekenas Makrel? Rauchen, Zichel. Er raucht nach dem Essen eine Zigarette. Na zichume uteluzeto. Reparieren, Veranorokel. Wann können Sie mein Auto reparieren? Jed garoges im Mekenan Veranorokel? Riechen. Hototel, Burel. Riechst du auch etwas Komisches? Du ellest inch vor Hotusgum. Nakati un inch vor wat hot. Sammeln, Habakel. Wir sammeln Briefmarken. Menk habakumenk namakanischer. Schlagen, Harel, Setzel. Schlagen Sie das Eiweiß, bis es steif ist. Harek spitaku zu minchev ein Pandana.
Schließen. Packel. Wann schließen die Geschäfte in Köln? Köln երբ են փակվում խանութները? Sehen. Տեսնել. Willst du meinen Garten sehen? Ցանկանում ես տեսնել իմ պարտեզը? Sparen. Խնայել. Ich spare das Geld für meinen Urlaub. Ես փող եմ խնայում իմ արձակուրդի համար. Spielen. Խաղալ. Spiel doch nicht so viel Computerspiele. Այդքան շատ կոմպյուտերային խաղեր մի խաղա. Spülen. Ցայել, ողողել. Ich spüle schnell die Töpfe. Ես արագ ցայում եմ կացանները. Starten. Սկսել. Morgen starten wir den Verkauf. Warum ենք սկսում ենք վաճառքը? Stoppen. Դադարեցնել. Wie kann man das Programm stoppen? Ինչպես կարելի է դադարեցնել ծրագիրը? Stören. Խանգարել. Der Baulärm stört mich sehr. Շինարարական աղմուկը ինձ շատ է խանգարում. Suchen. Wir suchen den Weg. Մենք փնտրում ենք ճանապարհը. Tanzen. Պարել. Ich tanze am liebsten den Tango. Ես սիրում եմ տանգո պարել. Teilen. Կիսել, բաժանել. Teilst du dein Geld mit mir? Կկիսվես փողերովդ ինձ հետ? Tragen. Կրել, տանել. Երկրորդ իմաստը հագնել. Kannst du die Bierkiste tragen? Կարո՞ղ ես կարեջրի արկղերը տանել. Transportieren. Տեղափոխել. Diese LKW transportiert 50 Schweine. Այս բեռնատարը տեղափոխում է 50 խոզ. Treffen. Հանդիպել. Morgen treffe ich meine alten Kollegen. Վաղը ես կհանդիպեմ իմ հին գործընկերոջ հետ. Trinken. Խմել. Ich trinke einen Rotwein. Ես կարմիր գինի եմ խմում. Überfahren. Վրայեր թի ենթարկել. Ich habe das Tier nicht überfahren. Նա կենթանուն վրայեր թի չի ենթարկել. Überholen. Առաջ անցնել. Das Motorrad überhole ich nicht. Ես առաջ չեմ անցնի մոտոցիկլից. Übernehmen. Ստանձնել. Իր վրա վերցնել. Du willst die volle Verantwortung für dein Leben übernehmen? Du ցանկանում ես լիարժեք պատասխանատվություն կրել քո կյանքի համար? Überqueren. Հատել, կտրել փողոցը. Wir überqueren die Straße am Zebrastreifen. Մենք հատում ենք փողոցը հետնյոտնային անցումով. Überraschen. Զարմացնել, անակնկալի բերել. Sie überrascht ihren Mann sehr gern. Նա սիրում է զարմացնել իր ամուսնուն. Überreden. Համոզել. Sie haben den Kaiser Ludwig damals überredet. Նրանք այն ժամանակ համոզեցին Կայսր Լյուդվիգին. Übersetzen. Թարգմանել. Diesen Text muss man übersetzen. Այս տեքստը պետք է թարգմանել. Überzeugen. Համոզել. Dieses Argument überzeugt mich nicht. Այս փաստարկը չի համոզում ինձ. Umtauschen. Փոխանակել.
Sie können den Pullover nicht umtauschen. Դուք չեք կարող փոխանակել սվիտերը. Unterschreiben, Storagrel. Unterschreiben Sie den Vertrag hier unten. Storagrek beim Anagritag. Untersuchen, Hetasotel. Der Arzt untersucht den Kranken. Bzischke Hetasotume Hivandin. Verändern, Pochel, Popochel. Sie hat ihren Stil 20 Jahre nicht beendet. Naxantarichi pochelir voce. Verbrauchen. Maschel, Zachsel, Kortazel. Lisa verbraucht ihr ganzes Geld für Klamotten. Lisa oktagorzume ihr ամբողջ փողը հագուստի վրա. Vergessen, Moranal. Vergiss bitte den Friseurtermin nicht. Խնդրում եմ չմոռանաս վարսավիրի մոտ գրանցման ժամը. Vergleichen, համեմատել. Man muss stets die Preise vergleichen. Մարդ պետք է միշտ համեմատի գները. Vergrößern, մեծացնել. Er vergrößert den Besitz. Նա մեծացնում է ունեցվածքը. Verhaften, ձերբակալել. Die Polizei verhaftet den Täter. Ոստիկանը ձերբակալեց հանցագործին. Verhindern, արգելել, խանգարել. Damit hat er einen Krieg verhindert. Դրանով նա կանխեց պատերազմը. Verlängern, երկարաձգել. Verlängst du dein Abo der Tageszeitung? Դու երկարացնում ես քո բաժանորդագրությունը ամենօրյա թերթին? Verlassen, լքել, թողնել. Sie hat ihn verlassen. Նա թողեց նրան. Verlieren, կորցնել. Ich verliere gleich meinen Verstand. Ես հիմա կկորցնեմ բանականությունս. Verpassen, բաց թողնել, ուշանալ. Nun habe ich das WM Endspiel verpasst. Այժմ ես բաց թողեցի աշխարհի գավաթի եզրափակիչը. Verstecken, թաքցնել. Der Osterhase versteckt die Ostereier. Զատիկի նապաստակը թաքցնում է զատկական ձվերը. Verstehen, հասկանալ. Ich verstehe dieses Wort nicht. Ես չեմ հասկանում այդ բառը. Verteilen, բաժանել, բաշխել. Der Weihnachtmann verteilt die Geschenke. Ձմեռպապը բաժանում է նվերները. Vertreten, փոխարինել. Mein Kollege hat mich vertreten. Իմ գործընկերը փոխարինեց ինձ. Verursachen, պատճառել, առաջ բերել. Wer hat den Unfall verursacht? Ով է առաջացրել վթարը? Verwenden, գործածել, կիրառել. Ich verwende das Waschmittel schon lange. Ես արդեն երկար ժամանակ օգտագործում եմ լվացքի մաքրող միջոցը. Vorbereiten, նախապատրաստել, պատրաստել. Kannst du eine kurze Rede vorbereiten? Կարող եք մի կարճ ելույթ պատրաստել? Warnen, զգուշացնել. Ich habe dich gewarnt. Ես զգուշացրեցի քեզ. Waschen, լվանալ. Ich wasche mein Auto jeden Samstag. Ես ամեն կիրակի լվանում եմ ավտոմեքենան. Wechseln, փոխել.
Ich wechsle den Reifen. Ես փոխում եմ անվադողը. Wecken. Արթնացնել. Kannst du mich um 6 Uhr wecken? Կարող եք արթնացնել ինձ ժամը 6-ին? Werfen. Նետել, շպրտել, դեն գցել. Ich werfe diese alte T-Shirt jetzt weg. Ես դեն եմ նետում այս հին շապիկը. Wiederholen. Կրկնել. Können Sie die Frage wiederholen? Կարող եք կրկնել հարցը. Wiegen. Կշռել. Ich wiege mich. Ես կշռվում եմ. Wissen. Գիտենալ. Weißt du den Weg auch nicht? Դու նույնպես չգիտես ճանապարհը. Zählen. Haschfell. Zählst du die Tage bis zu deinem Urlaub? Du orernes Haschfum in Chefkoarzakurte. Zahlen. Vajarel. Er zahlt das Essen für die ganze Familie. Na, vajarume wochchen deine Kissen und die Hammer. Zeichen. Nakarel. Kannst du einen Elefanten zeichnen? Du kannst es pirne karel. Zerstören. Kurzanel, averel. Im Krieg wurde Dresden komplett zerstört. Paterasum Dresden Ljowin averwetz. Zu machen. Packel. Machst du die Tür zu, wenn du gehst? Durka pakes jerp gnas. Zusammenfassen. Ampopel, Handra Gumari Perel. Lasst uns alle Argumente zusammenfassen. Jekek Ampopeng Bolor Pastar Gnere. De inch, als das Summa ist Kane. Hischetzne, wo jes Havakel, ev Handra Gumari Perel, amena Oktagorsvoch, Akkusativ Paere. Boronk Oktagorsmen, Akkusativi Het. Թե ինչպես ենք մենք տարբերում, որտեղ պետք է օգտագործենք ակուզատիվ, ես արդեն բացատրել եի իմ նախորդ վիդեոներից մեկում, որի լինքը կթողնեմ այս վիդեոյի մեկնաբանությունների տակ։ Դուք կարող եք նաև այցելել իմ web կայքը dojamenish.com եւ այնտեղ ես նույնպես ունեմ նյութեր ակուզատիվի վերաբերյալ։ Իսկ հաջորդ շաբաթ կլինի վիդեո դաթիվով օգտագործվող բայերի համար։ Շարունակեք հետևել ալիքին, բաժանորդագրվեք, որպեսզի բաց չթողնեք նոր վիդեոները։ Դրեք լայք, եթե հավանեցիք վիդեոն։ Շնորհակալություն։ Մինչ հաջորդ վիդեո։